în tramatrelu gortzantatsi masin. Paun khakhapet Yerevan khakhis socialapes anahapav ընտանիքներին վարելապ այդ տրամադրելու համար վարչական շրջանի ղեկավարներից ստացել ենք 703 անապահով ընտանիքի մասին տեղեկատվություն։ Ուզում եմ նշել, որ ըստ մեր հաշվարկների, մեր վարելապայտի այս տարվա չորացած ծառերից եւ աշնանային ետից առաջացված ծավալը մոտ կազմում է 500 խորանարդ մետր։ Դրան գումարած կապված ջերմոցատնկարանային տնտեսության ընդլայնման հետ, այնտեղ տարիներով կուտակված ճյուղեր են եղել, դրանց ոչնչացման հետ կապված, դրանց տակից հայտնաբերվել է այս պահի դրությամբ, դեռ կեսն ենք մաքրել, այս պահի դրությամբ մոտավոր հաշվարկներով ևս 600 խորանարդ փետ։ Այսպիսով այս պահի դրությամբ ջերմոցատնկարանային տնտեսությունում կուտակված է շուրջ 1200 խորանարդ մետր փայտ, որից 600-ը այս տարվանը, 600-ը հնուց մնացած։ Եվ այսպիսով ՓԵԴ-ի Բաշխումը մենք իրականացնելու ենք հետևյալ քանակություններով. Մալացիա Սեբաստիա 85 խորանարդ մետր, Նուբարաշեն 100 խորանարդ մետր, Շենգավիթ 136 խորանարդ մետր, Դավիթաշեն 82 խորանարդ մետր, Քանաքեր Զեյթուն 25 խորանարդ մետր, Կենտրոն 47 խորանարդ մետր, Նոր-Նորք 32 խորանարդ մետր, Արաբկիր 100 խորանարդ մետր, Էրեբունի 150 խորանարդ մետր, Ավան 58 խորանարդ մետր, Աջափնյակ 120 խորանարդ մետր, Նորք Մարաշ 65 խորանարդ մետր։ Ընդհանուր առմամբ սոցիալական ծառայությունների գծով այս թվերը եթե գումարում ենք իրար, ստանում ենք 1000 խորանարդ մետր։ Դրան գումարած նաև տրամադրվել է մի քանի Ղարաբաղից բռնի տեղահանված ընտանիքներին փայտ, ինչպես նաև թափառող կենդանիների վնասազերծման կենտրոնին և մեր կազմակերպության աշխատակիցներին։ Ընդհանուր առմամբ այս պահի դրությամբ փայտանյութը բաշխվելու է 1175 խորանարդ մետր։ Եվ կխնդրեմ պարոն քաղաքապետ վարչական շրջաններին մի քիչ արագացնել ՓԵԴ-ի ներկրումը, որտեղ մենք ուզում ենք աշխատանքներին ավարտենք մինչև դեկտեմբերի 25-ը։ Շնորհակալություն այսքան։ Շնորհակալություն։ Հաջորդը։ Զորավարական արծեր